Արցախյան հանրապետության մեծ արբանախագահ, ողջունեմ ձեզ և ուրախ եմ տեսնել Հայաստանի հանրապետության մայրաքաղաքում 44-օրյա պատերազմի ավարտի առաջին տարելիցներանում և իհարկե այս ընթացքում էլ այդ աշխատանքը երբեք չի դադարել, բայց տարելիցի կապակցությամբ վերլուծել է նաև այս ընթացքում մեր կատարած աշխատանքը և իրադրությունը գնահատելը կարծում եմ կարևոր է և այսօր մեր հանդիպման ընթացքում մենք այդ հարցերը կքննարկենք։ Կարևոր է արձանագրել, որ այս ընթացքում Արցախի կառավարությանը, Հայաստանի Հանրապետության կառավարությանը հետ հաջողվել է Արցախում բնականոն կյանքի վերականգնման ուղղությամբ շատ կոնկրետ աշխատանքներ իրականացնել։ Իհարկե մենք չենք համարում, թե այն ինչ արված է գոհացուցիչ է և մենք բնականաբար պետք է շարունակենք աշխատանք այդ ուղղությամբ, զուտ աջակցության ծրագրեր, ինչպես բազմիցս խոսել ենք, փոխարինելով զարգացման ծրագրերով։ Իհարկե կարևոր է նաև, որպեսզի մենք և դա անում ենք նաև աշխատանքային մակարդակում, քննարկումներ ունենանք Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման մեր հետագա տեսլականի վերաբերյալ։ Իհարկե մենք կարևոր ենք համարում, որ ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում բանակցային լիարժեք գործընթացը վերականգնվի, որտեղ ինչպես նաև համանախագահներն են ընդգծել մի քանի անգամ հայտնի սկզբունքների հիման վրա, այդ թվում ազգերի ինքնորոշման իրավունքը տեղի ունենա Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումը, վերջնական և համապարփակ և Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտումը։ Այս բոլոր հարցերը մշտապես մեր աշխատանքային միացյալ օրակարգում են և այսօր նույնպես մենք այդ թեմաներով առավել մանրամասն քննարկումներ կունենանք։ Կրկին ողջունում եմ և ուրախ եմ ձեզ տեսնել։ Մեծ արգով պարոն վարչապետ, նախ շնորհակալություն հանդիպման կապակցությամբ։ Իրականում արդեն 1 տարի անցել և ինչ հաջողվել մեզանելու, ինչ արձանագրել նախ այն, որ Արցախի քաղաքական ուժման ճանապարհից չենք շեղվել և Արցախի ինքնորոշման իրավունքը որպես գլխավոր քաղաքական ուժման ուղղություն մենք շարունակում ենք պահպանել և միջազգային խաղացողներ, այդու ՄԻԱԿ Մինսկի խումբը շարունակում է որպես միջնորդ լինել և օրակարգում Ղարաբաղյան խնդրի լուծման առումով հիմքում դրված է նաև ազգերի ինքնորոշման իրավունքը։ Երկրորդ, ուզում եմ նշել, որ արդեն լայնացավալ աշխատանքների արդյունքում առաջին պտուղներն են քաղում և ընդամենը օրերի ընթացքում մինչև տարի վերջ առնվազն 300 բնակարան միայն Ստեփանակերտ քաղաքում գահազնի շահագործման նորակառույց բնակարանների մասին խոսքը։ Իհարկե մի մասը դա մինչ պատերազմը սկսված շինարարությունն է, բայց մեզ հաջողվել է դրանից բացի հազարավոր բնակարանների հիմքեր դնել այսօր և մինչև 2 տարվա վերջ առնվազն 2500-3000 բնակարան ավարտած կլինենք։ Առաջին հերթին Հայաստանի կառավարության կողմից Արցախին տրամադրվող գումարների շրջանակներում, իհարկե գումարները ոչ միայն շինարարության համար են տալիս, այլ Արցախի բնականոն կյանքը սոցիալական ծրագրերի իրականացնելու համար և Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից կանակած գումարներով տարբեր ծրագրեր բնականաշինության և ենթակառուցման ծրագրերի իրականացման ուղղությամբ։ Այսինքն առաջին 300 ընտանիքը այս մինչև տարի վերջ, մինչև նոր տարի կունենան իրենց օջախը և դա ամենակարևորն է Արցախի ժողովրդական խնդրի լուծման առումով։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել այն, որ 2022 թվականի Հայաստանի պետական բյուջեի մարտացոլվել է բավականին մեծ գումար, որը թույլ է տալու Արցախի կողմից վերականգնող տնտեսության հաշվի մտքագրված գումարներով ևս միասին իրականացնել այն բոլոր խնդիրները և կարճ ժամանակահատվածում ես համոզված եմ, որ 2-3 տարվա ընթացքում կլուծենք ամբողջությամբ բնակարանային և
անհրաժեշտ մնացած ենթակառուցվածքային և սոցիալական խնդիրները։ Ուզում եմ նշել, որ բավականին ակտիվ համագործակցում են տարբեր կառույցները Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության, օպերատիվ արձագանքում են մեր բոլոր հարցերին, այն բարձրացված ցանկացած խնդիր սոցիալական ենթակառուցվածքային թե այլ լուծում է ստանում, և այսօր այն բնական կյանքը, որ Արցախում կա, դա հիմնականում պայմանավորված է Հայաստանի կառավարության կողմից ցատկացված գումարների և ինչու՞ չէ նաև այն ուշադրության ամենօրյա աշխատանքին, որը տեղի ունենում։ Իհարկե խիստ զավեշտալի է այն մարդկանցից լսել օլիգարխների մասին հիշատակումներ, ում պատգամավորական ֆրակցիայում առնվազն մի քանի քրեա օլիգարխի ներկայությունը արդեն իսկ հաստատված փաստ է, և շատ հետաքրքիր է իհարկե ձեր ներկայացման տոնայնությունից զգացվում է, որ մոտավորապես ասում եք հետևյալը. ինչ ուզել ենք, այն էլ գրել ենք, ոնց ուզելու ենք, տենց էլ ծախսելու ենք, չգիտեմ, մի հոգուց ենք ուզենալու այդ գնումը կատարենք, մի հոգուց ենք կատարելու, կուզենանք իրավական ակտերի շրջանցման բանենք, այդպես էլ անելու ենք։ Հիմա հարցս, եթե այդ նույն տրամաբանությունն է այդ տոնայնության մեջ զգացվում, որ ոնց ուզել ենք գրել ենք, ոչինչ էլ չենք փոխելու, եկել ենք ձևական քննարկում ենք, իմաստ է ձեր քննարկման։ Համեցեք, պարոն Տիկին Մկրտչյանի, տարբերություն ձեզ, ես պատրաստի տեքստերով չեմ եկել։ Մեր տեքստերը տարես տարի փոխվում են, և բյուջետային քննարկման տեքստերը թվեր են, որոնք ցույց են տալիս հստակ աճ և զարգացում։ Իսկ պատրաստի այսպես տեքստերով և ոչ մի բան չփոխելու մտադրությունների մասին դուք լավ գիտեք, երբ որ Երևանի ավականո անդամ եք են հանձնաժողովում, որտեղ ես էի գլխավորում։ Այլ հանձնաժողովում, լավ, և սուսուփուս գալիս էիք, քվյարկում էիք պատրաստի տեքստերի համար, որևէ ելույթ չէիք ունենում, ձայն չէիք հանում, և հիմա պարզապես քաղաքական նպատակահարմարությունից այսպես պատրաստի տեքստերով գալիս եք այստեղ քննարկման։ Մեր տեքստերը զարգացման մասին են, ձեր տեքստերը չգիտեմ ինչի մասին։ Շատ վատ է իհարկե, որ պատրաստված չեք եկել, որտեվ նվազագույնը պետական բյուջեի քննարկումներին պետք է պատրաստված գալ։ Երկրորդը, ես ձեր փառք Աստծո երբևէ ձեր ղեկավարած հանձնաժողովում չեմ գտնվել, եղել եմ ավականո անդամ էլի իրավական հարցերով հանձնաժողովում, որտեղ ձեր կոլեգաները ձեզ միգուցե պատմեն քննարկումների մասին, իրենք